Гарнанацанин Зугахар Гюгасин Кангнуме Танг Парартаньюти Хантри Арчев. Синики Заргасма Евнердин Манхим Натриам Найстари Гюгасун Арачаркуме Лавагуин Вораки Парартаньют Лавагуин Гнов. Шукаяканис Ксайот Токос Цацер. Мана Мастер Нелимир Заханяни Репортажум. Բեռնված 4 մեքենաները Մեղրու Մաքսակետից ուղություն են վերցնում դեպի Սիսիան, Պարարտանյութի երկրորդ խմբականակն է ներգրվել մարզ, ընդհանուր առմամբ 500 տոննա, նախկին 34.4%-ի փոխարեն, այս անգամ 46%-անոց։ Բոլորը վճարվել են բանկում, և բանկի ստացված քաղվածքի հիման վրա կազմակերպել է բաշխումը։ Առաջին կանգարը բնականաբար Մեղրին է, ավելի քան 6 տոննա պարարտանյութը 131 պարկ բաշխվել է 78 հողագործների միջև։ Եթե իհարկե եղանակը խաղաքարտերը չխառնի, հողագործները մի քանի անգամ ավելի բերք են ակնկալում ստանալ։ Ռոմա բարե, սիլիտրա եկած այ հեկտար։ Անուն առ անուն, համայնք առ համայնք բոլոր նախտիր ստանում են իրենց չափաբաժին պարարտանյութը։ Այն, որ մարդ թունաքիմիկատ պետք է ներկրվի, գյուղացները ամիսներ առաջ են տեղեկացվել, ցուցակագրվել, վճարել ու սպասում էին։ Բնակելի մայական պայմաններ, գոտիականություն, հիմնադրամը հաշվի է առել ամեն ինչ, ըստ առաջնահերթության էլ կատարել պարարտանյութի բաշխումը։ Փորձել ենք դասակարգել ըստ այդ պահի անհրաժեշտության, օրինակի համար, գեր անհրաժեշտ է եղել շատ արագ և ամբողջ ծավալով ապահովել տեղ համայնքի պարարտանյութի քանակները, Կապանը, Մեղրին, Գորիս համայնքի կոնկրետ որոշ հատվածներ։ Իր բաժին պարարտանյութը ստացավ, անմիջապես դաշտ դուրս եկավ Արծվանիքցի Օհանջան Հովակիմյանը։ Ասում է, մարտից ցանկսը կատարեց, սերմը արմատավորվեց, հիմա էլ իսկ և իսկ պարարտացնելու ժամանակն է։ Պարարտանյութը բարձր տոկոսանյութն է ու գինը 9000 պարկի մեջ, ու պրոբլեմ չկա, քաշի մեջ մի քիչ քիչացնեք, եթե 200 կիլոյով հեկտարից, հիմա 150 կիլոգրամով կտաք հեկտարին։ Պարսկական ուրեատեսակի 46%-անոց ազոտական պարարտանյութը մարզի ֆերմերները ստանում են շուկայականից էժան գնով։ 46%-անոց ասել 12-13 000 շուկայում։ Գյուղացին առանց պարարտանյութի չի մնա, մարզի ղեկավարի ամիսներ առաջ տված խոստումը գործի է վերածվում։ Մարզի գյուղացիների և ֆերմերները ստանում են լավագույն գին, լավագույն որակ հարաբերակցությամբ, ուրեմն ապրանքը 27%-ով ավելի էժան է եղել։ Վաղ առավոտից Գորիսում նույնպես դիմավորել են պարարտանյութով բարձված մեքենաները սկսել բաշխումը։ 5.5 տոննա մի տեղ, 2 տոննա մի տեղ, 1.5 տոննա առայժմ վերիշեն համայնքը տարավ և 15 տոննա նորից գնում է Խնձորիսկ։ Ժամանակին եկել է, մեր տարածքները բարձրացած գոտիներում է, նորմալ է։ Սիսիանի տարածաշրջանում գումարը փետրվարից են սկսել հավաքել։ Ալիկ Մարտիրոսյանն ասում է, ճիշտ է, ներթագրվել էր 34.4%-անոց պարարտանյութի համար, բայց այդ խմբականակից բաժին չհասավ։ Սակայն հաշվարկել է, տարբերություն չկա, սրանից կօգտվի։ Առաջարկել են այս տարբերակը 46%-անոց, դե գնային առումով հաշվեցինք, տարբերություն չի լինում, քանի որ 46%-ը քիչ ենք տալու դաշտերին։ Մարզի պահանջարկը տարեկան 1200 տոննա պարարտանյութ է, որից 920-ը արդեն բերվել ու բաժանվում է։ Մեկ ամսից երրորդ խմբականակը կստացվի, որը կգերազանցի այս տարվա պահանջարկը, հնարավորություն տալով հողագործներին էժան պարարտանյութը պահեստավորել գալիք աշնանացանի համար։